Լոռու մարզի Կաճաճկուտ համայնքը գտնվում է Ալավերդի քաղաքից 12 կիլոմետր արևմուտք։ Գյուղն ունի 124 տնտեսություն և 490 բնակիչ։ Խնդիրները քիչ չեն, համայնքը գազաֆիկացված չէ, որի լուծման համար անհրաժեշտ է շուրջ 90 միլիոն դրամ։ Համայնքի բյուջեն բավարար չէ խնդիրներին նույնիսկ մասնակի լուծում տալու համար։ Ճանապարհներն անբարեկարգ են, ինչի պատճառով գյուղում չի գործում հասարակական տրանսպորտ։ Լոռու մարզպետարանի օժանդակությամբ այս տարի կատարվել է ճանապարհի որոշակի հատվածի հարթեցում, սակայն անձրևից հետո խնդիրը նորից գլուխ է բարձրացնում։ Պետական միջոցներով գյուղին կտրամադրվի համապատասխան տեխնիկա ճանապարհը անցանելի դարձնելու համար։ Կաճաճկուտն ունի մշակույթի տուն, սակայն համապատասխան կահավորման բացակայության պատճառով շենքը չի շահագործվում։ Համայնքում չկա նախակրթարան։ Փորձեցինք մենք նախակրթարան բացել, ու նախակրթարանի խնդիրը մեզ մոտ կայանալու է, որ շենք չունենք։ Եթե շենք ունենայինք հարմար նախակրթարանի, Համայնքապետի խոսքով որոշակի աշխատանքներ տարվել են, որպեսզի գոնե դպրոցում գործեն խմբակներ, սակայն գյուղում չկան նաև համապատասխան մասնագետներ։ Համայնքում կա հիմնական դպրոց, ինչպես նաև լուծվածը խմելու ջրի հարցը։ Անի Հարությունյան, Մոլորակ։